Մայրիկ, ինձ հաճախ ապտակում էիր սխալիս համար և սաստում էիր, որ լաց չլինեմ, բայց ցավաց տեղս համբուրում էիր և իմ փոխարեն ինձանից թաքուն լաց էիր լինում։ Ախ, վերջին անգամ չեմ իմանում, որ սխալիս համար ինձ ապտակեցիր կորստով քո մեծ։ Էս սաստող չեղավ, որ լաց չլինեմ և ցաված տեղս համբուրող չեղավ և իմ փոխարեն իմ ցավն զգացող ու լացող չեղավ։ Ապրիլի 14-ը Համո Սահյանի ծննդյան օրն է, այն պոետի, որի տողերում հայրենի հողի բույրն ու լեզվի քնքշությունն են։ Նա մեզ թողել է անգնահատելի ժառանգություն և շատ սերունդներ են մեծացել նրա բանաստեղծություններով։ Համո Սահյանը մեր ապրելու, զգալու և սիրելու եղանակն է, և քանի կա հայ հոգին, նրա խոսքը կլինի կենդանի։ Համո Սահյանը էլի պատկանում է հայ մեծ գրողների շարքին, որին իր ժամանակին կարդացել են բոլորը երևի։ Շատերը անգիր են արել նրա բանաստեղծությունները և նրա ազդեցությունը հայ գրականության վրա այնքան մեծ է, նրա հայրենասիրական, կարելի է ասել, որ նա սիրո բանաստեղծ է, բայց այդ սերը ոչ միայն մարդու նկատմամբ սեր է, դա սեր է հայրենիքի, հայրենի բնության, հայ ժողովրդի, հայ լեզվի, հայոց լեզվի և մարդկանց նկատմամբ։ Համո Սահյանը ծնվել է 1914 թվականին Սիսիանի Լոր գյուղում։ Ճիշտ է, նա հետո նրանք ընտանիքով տեղափոխվել են Բաքու և միջնակարգ կրթությունը այնտեղ է ստացել, բարձրագույն կրթությունը այնտեղ է ստացել, աշխատել է Բաքվի գրական թերթում հայ գրականության բաժնում, այնուհետև տեղափոխվել է Երևան, բայց նրա ստեղծագործությունները սկզբից տպագրվել են Բաքվում, փոքրիկ ժողովածուներ է տպագրել, իսկ հետո արդեն մեծ ժողովածու է տպագրվել, որի մեջ հավաքվել է նրա գրական ժառանգությունը։ Անտիպ բանաստեղծություններ է ունեցել, որոնք ավելի շատ կենցաղային և հումորային բնույթ էին կրում և վերջում նրա ընկերները հավաքել և տպագրել էին այդ բանաստեղծությունները, բավականին ստվարածավալ գիրք էր ստացվել և ձեռքից ձեռք էր անցնում այդ գիրքը, բոլորը իր տարիքի, իր տարեկից մարդիկ դա շատ էին գնահատում և աշխատում էին բոլորը ունենալ հատկապես այդ անտիպ գրքերի բանաստեղծությունների վերջի գիրքը։ Համո Սահյանի ստեղծագործություններից ես մի բանաստեղծություն կկարդամ, որը ավելի շուտ իր մուտքի, իր բանաստեղծական մուտքի, իր կյանքի, գրական կյանք մտնելու մասին է։ Ու ես եկա, արդեն չգալ չէի կարող, ինչ էլ լիներ, պիտի գայի, ու ես եկա, ասում են, թե թոնրի շուրթին ուշաթափվեց խրտնած շող կլուսնյակի, լուսաբացի մի պատառիկ, երթիկն իր վար թրթռալով, ընկավ մորս հոգնած բարձի և իմ անհոգ բախտի վրա։ Երթիկն ի վեր թրթռալով իմ առաջին ճիչը թռավ և առաջին ծիծեռնակի ծիվծիվի հետ քիվից կախվեց բակի վրա։ Իրարանցում եղավ հետո։ Խաչի պապեց հին օդայում պապս ասաց. «Տեր երկնային, քո փառքը շատ, իմ աչքը լույս, տանս մի սյուն, մի գերան էլ ավելացավ»։ Խաչակնքեց իր երեսին ու մրմնջաց տատս մի բուռ։ Անխիղճ Աստված, այս ինչ արիր, խեղճ ու կրակ սուփրիս վրա մի ավելորդ գդալ բռնող, մի բերան էլ ավելացավ։ Ինքն իրենից ամաչելով հայրս անցավ սյունի հետև, սրբեց քրտինքն իր ճակատի և աչքերի արցունքը տակ ու երևի մտքում ասաց. «Արդ ու կալում ցավիս ընկեր, գութան քշող ու կամ քշող, մի ճիպոտ էլ ավելացավ»։ Առան, տվին առան, ու ոչ մեկը գլխի չընկավ, որ աշխարհի կանաչ կարմիր եզների հետևն նկած երկու ոտ էլ ավելացավ։ Երազներից քարե ծաղիկ և քարեղեն հեքիաթ հուսող երկու ձեռք էլ ավելացավ, ու թեկուզ այս մեղքերս շատ, վերքերս շատ աշխարհի մեջ մի նոր մեղք էլ, մի նոր վերք էլ ավելացավ, բայց նրա մեծ համերգներում մեր աշխարհի համ ու հոտով
մի նոր երգ էլ ավելացավ։ Հայաստան ասելիս այտերս այրվում են, Հայաստան ասելիս ծնկներս ծալվում են, չգիտեմ ինչու է այդպես, Հայաստան ասելիս շրթունքս ճաքում է, Հայաստան ասելիս հասակս ծաղկում է, չգիտեմ ինչու է այդպես, Հայաստան ասելիս աչքերս լցվում են, Հայաստան ասելիս թևերս բացվում են, չգիտեմ ինչու է այդպես, Հայաստան ասելիս աշխարհը իմ տունն է, Հայաստան ասելիս էլ մահը ում շունն է, կմնամ, կլինեմ այսպես։ Համո Սահյանը մեր այն բանաստեղծներից է, ում սիրված գործերը դարձել են ոչ պակաս սիրված երգեր։ Բնության ու հայրենիքի, նաև սիրո թեմաներով սահյանական բանաստեղծությունները գտել են իրենց երգային տպավորիչ արտահայտությունը։